Հարգելի գործընկերներ, դեռևս 2016 թվականի մարտական գործողություններից հետո Արցախի հանրապետ մի շարք ճակերտներում կարող քաղաքացիներ իրենց որդիներին հանել են Արցախի հանրապետության զինկոմիսարիատների հաշվառումից և տեղափոխել հաշվառման Հայաստանի հանրապետության տարբեր զինկոմիսարիատներ։ Սակայն բարոյական չափանիշների վրա թքած ունենալով փաստացի շարունակել են բնակվել և տարբեր պաշտոններ զբաղեցնել Արցախի հանրապետությունում։ Նրանց ցուցակների մեծ մասը առկա է իմ մոտ և լրիվությամբ կազմելուց հետո հրապարակելու եմ։ Մի մասն էլ օգտվելով տարբեր անպատասխանատու բժիշկների աջակցությունից Արցախում և Հայաստանում ճանաչվելով ոչ պիտանի, հանվել է կցագրման ենթակա զորահավաքային ռեսուրսներից կամ ընդգրկվել այսպես կոչված թիկունքային պաշտոնների համալրման ռեսուրսում։ Եղել են նաև այնպիսիները, որոնք 2020 թվականի սեպտեմբերի 27-ի աղետալի պատերազմը սկսվելուն պես լքել են Արցախը իրենց մասնակցությունը չունենալով։ Հայաստանյան ընդդիմադիր և իշխանական ուժերի ակտիվ լեզվակռվի և այդ ընթացքում իրար մեղադրելու համար հրապարակված փաստերի և խոստովանանքների ընթացքում շարքային քաղաքացին տեսնում է, որ մեր հաղթանակների արդյունքում հաստատված 1994 թվականի մայիսյան հրադադարից հետո էլ տասնյակ տարիներ բանակցային սեղանին շրջանառվում էր ազատագրված 5 գումարած 2 շրջանների Ադրբեջանին տալու հարցը կարգավիճակի կամ դրա հետագա քննարկման պայմանով, այնինչ զինվորի, մտավորականի, բանվորի, ինչպես նաև որոշ պաշտոնյաների գլխին փաթաթվում էր ոչ մի քայլ հետ սկզբունքը, ազատագրված բնակավայրերում կարիքավոր մեր հայրենակիցների վերաբնակեցման ու հաղթած ապահով ու հայրենիքի գաղափարը, որին զուգահեռ բազմաթիվ պաշտոնյաների անզեն աչքով տեսանելի հարստացել են